Փետրվարի 23-ին պարոն Բիշարյանի մոտ համոզմունք է եղել, որ Ռոբերտ Քոչյանը, Միքայել Հարությունյանը և մյուսները չունեն իրենց գործողություններում արարք, որը կարող է լինել քրեորեն հետապնդելի։ Ուղիղ 4 ամիս հետո, ուղիղ չասեմ, 4 ամիս 10 օր հետո, հուլիսի 3-ին մենք տեղեկացել ենք, որ Միքայել Հարությունյանին մեղադրանք առաջադրելու որոշում է կայացվել, ինչի մասին եղել է հաղորդում։ Այսինքն ինչ փոխվեց 4 ամիս 10 օրվա ընթացքում դատախազության ամբողջ համակարգում, սկսած վերից մինչև վար, գլխավոր դատախազից մինչև ներքև, ինչեմ գլխավոր դատախազին հիշատակում, որովհետև գրություն է ուղարկված եղել Ռոբերտ Քոչյանին հարցակննել որպես ՎԿ, դատախազությունը պատասխանել է, որ նրա առաջնությունը չկա։ Չեմ բացառում, որ այդ գրության պատրաստման հեղինակը կատարողը եղել է պարոն Բիշարյան, չգիտենք, տեղեկություն չունենք, չգիտեմ, թե դրանից քանի տարի առաջ է պարոն Բիշարյանը իրականացրել դատախազական հսկողություն այս գործի նկատմամբ։ Այս մասին իմ միջնորդությունը, որը ներկայացրել եմ դեռևս 2018 թվականի հուլիսի 26-ին Ռոբերտ Քոչյանի հարցակնության պահին, երբ ներկայացրեցին մեզ քնչական խմբի կազմը, նման միջնորդություն ներկայացվել է, որի պատասխանը մենք չենք ստացել, դատախազական հսկողությունը չի իրականացվել, որպեսզի այդ հարցին պատասխան տրվի։ Միտումնավորը լրել եմ մինչ այս օրը։ Հիմա ինչ փոխվեց 4 ամիս 10 օրում, որ պարոն Բիշարյանի դիրքորոշումը փոխվեց։ Իմ համոզմունքն է, ոչինչ, իրավական ոչինչ, բացի քաղաքական պատվերից։ Սա է պատճառը, որ ես միանում եմ միջնորդությանը։